Բարև ձեզ բարեկամներ, Կիրակի եւ մենք իհարկե մեծ հաճույքով ամեն Կիրակի տաղավեր ենք հրավիրում մեր հանրահայտ աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Այսօր նա մեր տաղավարում է, բայց ոչ միայն բարև ձեզ Տիկին Լուսիա։ Բարի։ Ես պիտի ասեմ, որ մենք այսօր նախատեսել էինք ձեր զրույցը մեր հանրահայտ քաղաքագետ, քաղաքագիտության դոկտոր, քաղաքագետների միության նախագահ Համայակ Հովհաննիսյանի հետ, բայց պարոն Հովհաննիսյանը երբ տեղեկացավ այն ամենին, ինչը կատարվել է ձեզ հետ, այսպես ասած վրդովվեց նախ շատ եւ ասաց, որ թեման հիմնական խոսակցության պետք է դառնա դա։ Այդպես է, պարոն Հովհաննիսյան։ Ես իմանալով, որ այդպիսի իրավիճակ է ստեղծվել Տիկին Լուսիայի շուրջ, ես չխուսափեցի գալ այստեղ եմ գտնվում եւ զորավիգ եմ Տիկին Լուսիային, որտեղ Տիկին Լուսիան շատ մարդկանց հոգեվիճակը իր ելույթներով, իր խոսքով բարելավել է, կարողացել է այն ծանր այս 1 տարվա ընթացքում հետ պատերազմյան շրջանում իր ելույթներով կարծես ոնց որ սպիացնի մարդկանց վերքերը սպիացնի, կարողացել է մարդկանց հոգեվիճակը, ծանր հոգեվիճակում նրանց օգնի, որ այդ հոգեվիճակից դուրս գան։ Հիմա մենք բոլորով պարտավոր ենք այս ծանր վիճակում զորավիգ լինել Տիկին Լուսիային, որովհետև նա շատերի զորավիգ է եղել իրենց հոգեվիճակը կայունացնելու առումով։ Տիկին Լուսիա, ես իհարկե ուրախ եմ, որ մեր քաղաքագետը այդ կարծիքը հայտնեց, դա իրոք այդպես է, բայց քանի որ մեր հերոսատեղները չգիտեն թե խոսքը ինչ իրավիճակի մասին է եւ դուք հայտնվել եք այսպես կոպիտ ասած փողոցում, ձեզ տանից հանել են, ձեր կացարանից եւ մի քանի խոսքով փորձեք մեզ ներկայացնել այդ պատմությունը, ինչպես դա եղավ, ինչու եղավ եւ ի վերջո հետո պարոն Հովհաննիսյանն էլ կրարասի, միթե կարելի է մարդուն հանել կացարանից, երբ այնտեղ ապրում են նաեւ անչափահաս երեխաներ։ Սա ուղղակի սարսափելի երևույթ է, խնդրեմ։ Փոքրը 5 ամսական։ 5 ամսական, սա խնդրեմ ասեք, ինչու համար է, ինչ է եղել։ Ես նախորդ ներողություն խնդրեմ, որտեղ էմոցիոնալ եմ իմ էությամբ, այդպեսին եմ ես։ Ես հիշում եք անցյալ անգամ էլի բնակարանի խոսակցությունը, որ եղավ, ես հուզվում եմ լավ բաներից։ Երբ որ մարդկային ջերմ վերաբերմունք եմ տեսնում, հուզվում եմ, բայց կռիվներից չեմ հուզվում։ Գորգռոցներից, ծեծից, ջարդից ես լաց չեմ լինում, զայրանում եմ, ինչքանով կարողանում օգնեմ, բայց այդ տեսեք եկել է մեր ընկերը, ես ընկեր կհամարեմ, շնորհակալ եմ իրոք, որ եկել եք, որ տեսա ուզեցավ աջակցել, էլի ես հուզվեցի։ Հիմա ես գտնվում եմ իմ ընկերներից մեկի տանը Ռոմայի, որ հրաշալի ընտանիք է, հրաշալի։ Իմ ընկերները բոլորը Էջմիածինից են, խումբ եկավ, օգնեց, տեսավ ինչ վիճակում եմ, բոլորից անչափ շնորհակալ եմ։ Ինքան լավն է այս ընտանիքը Ռոմայից, ես գիտեք չէ, որ իմ հումորն ամենտեղ կա։ Իրա մաման կոֆև պաշտել, առավոտ տեսել 2 օր անդեղ եմ, առավոտ բերում ասուրջը։ Շատ շնորհակալ եմ, շատ ջերմ եմ, այնքան մարդիկ են ինձ ամբողջ աշխարհից ես ապշել եմ, իրոք ապշել եմ։ Բայց Տիկին Լուսիա, չէ՞ որ դուք այդ մայր գումարը վճարել էիք, ինչու են ձեզ հանել։ Ես ինչ գումար որ ես իրանից վերցրել եմ։ Եվ նախասեք որ այդ գումարը դուք բանկից չեք վերցրել, դա ես պետության մասնավոր հետ խնդիր չունեմ, բանկի հետ խնդիր չունեմ, ես ոչ մեկին փող պարտք չեմ, անդադ ասում են ինչի գումարը չես տալի, ես պարտք չեմ ոչ մեկին։ Տարիներ առաջ չեմ էլ հիշում 8 թիվեր, 10 թիվեր, այդ Արտյոմ Հովհաննիսյան ինքը վաշխառու է, մենք իրանից գումար վերցրեցինք նոտարը գրասենյակով ու գրեցինք, որ ես իրանից գումար եմ վերցնում, բնակարանի կառուցում կար ու տղաներիս առողջական համար, որտեղ գնային վիրահատման, այդտեղ 2 անգամ վերցրել ենք իրանից գումարը, Ունտեղ նոտարականում գրվում է տալիս է գումար, անտոկոս, բառը շեշտում է, բոլոր աշխարհները եւ իրենք ստացական չեն տալիս, ամբողջ խնդիր առաջացել է ստացական չտալուց։ Եթե գումարը վերադարձում եք չեն տալիս։ Որ գումարը տալիս է, ինքը ստացական չի տալիս, որ տղաց գնաց վիրահատման Մոսկվա, ինքը եկավ մեր տուն ժամկետը մի քիչ անցել էր, մի 10 օր երևի ուշացրել ենք, ասի սպասի գնացել է վիրահատման կգան, որ այդ հարցերը կլուծենք։ Բայց որ չտաս կտամ դատարան, ինձ թվաց կատական, որտեղ նորմալ ամեն ինչ գնում էր, իր ուզած օրերին պարտաճանաչ վճարվել է գումարը։ Ու ստացական չի տվել։ Հետո որ ինքը տենց սկսեց ղալմաղալներ անել, ես
ոստիկանությունն եմ դիմել, ասեցի, որ սենց բաներ ասում, բայց դու ունես ապացույց, որ դու իրան գումար տվել ես, գոնե ինչ, ասեմ, ստացական չունեն, բայց վկաներ կան, որոնք տեսել են իրոք։ Իրանից Սայաթնովայի ապրում այդ փողոցում։ Այնքան մարդ է մտեղ ասի, ոչ ոք իրան չի ճանաչում, որ գոնե կան չի նորմալ խոսած, մեծ ինչ տականք մարդ տղա պետք լինի, որ իրան չճանաչեն։ Թաղի տղեկը, սենց պարզ ասում է։ Պարզ։ Այնտեղ ընկերուս ծանոթ մարդ էր, գիտե, որ ինքը գումար ուներ, զանգեր ասել եմ, հիմա տղաս կգա իրանից վերցրու գումար, պետք է տանի տա արծում, այդտեղ հանդիպել է, ուշ էր ժամը, ասի հեռու կանգնել, իմ մութը մի քիչ անհանգստանում է։ Ինքը տեսել ամեն ինչ ու նկարել ան նաև, ասի նկարի, որտեղ ինքը սրիկա ես չեմ կարող ապացուցեմ, ոնց է գումարը տալիս։ Երկու հոգի տենց կանանք գնացել են հրարը տղաս գումարը տվել է, իրանք վկայներ է եւ եկել են ոստիկանություն ցուցում ընկետեւ, այո, մենք տեսել ենք, որ տվել է այսքան գումար, որտեղ իրենից են վերցրել այդ գումարը։ Երկու կանացից են, այդ չանցավ։ Հետո դիմել ենք քնչական։ Այն ժամանակների, էդ էլ պետք ասեմ, Գայանե Երիցյան երիտասարդ քննիչ, իրան շատ լկտի էր պամ, շատ։ Սկզբից որ գնացինք իր մոտ, ասենք որ սենց հարցնա, մակագրեց, ինչ արեց, չգիտեմ, չեմ էլ հիմա հիշում։ Ու գնացինք որ իբր պատասխանը ստանալու, ու վերականում ինձ ցինիկավարի պատասխանն տալիս, որ դու պետք է շնորհակալ լինես, որ ինքը քեզ այդքան ցածր տոկոսով է տվել։ Ասի քանի դու էդի չես ասում։ Քննիչը կանգնի տենց բան ասի, ինքը ամենտեղ գոռում է, որ ինքը տոկոսով գումար չի տալի։ Ես մտա գլխավորի մոտ քննիչի։ Չեմ էլ հիշում անունը, այդքան տարի անցել է, ասեցինք իրան լավ չի պահում, սենց բայց, եթե օրենքը կա, եթե չես հավանում, կարող ես դիմում գրել, ասել ինքը կարող դուրս գա։ Ես ավելի գլխավորին դիմեցի քննչական, մեր փաստաբանի հետ։ Ասեցի, որ կողմնապահություն է անում։ Դա չանցավ։ Ասեց ինքը ճիշտ է։ Ու ասում եմ գանը, ես բողոքելու եմ, ասեց ում ուզում ես բողոքի, դատախազը տեսավ ես ինչ եմ ստորագրել, ինքը իմ ցուցմունքով էլ կգնա։ Այո, պարոն Հովհաննիսյան, փաստորեն բանդայի։ Հիմա այդ քննիչը դատավոր է, դուք պատկերացրեք։ Ինքը պետք է մարդ քննի, դատի։ Տեսեք, վաշխառուններից, այն մարդկանցից, որոնք այսպես իրավիճակ են ստանում, ոչ մի գործ չբացվեց միջև օրս, ոչ ոք չդատապարտվեց։ Սա ինչով եք բացել։ Մենակ մենք չենք։ Այ եթե Ես հիշում եմ դուք ցուցակ եք տվել 10 հոգի ես գիտեմ ցուցակով։ Այ եթե մինչև հիմա պատժվածներ լինեին, այս պատմությունը չէր լինի այս ձևով։ Վաշխառության համար մի քանի հայտնի դեմքերի դեմ գործեր էին հարուցվել, դրանք կարգվել են անպատիժ մնացին, նրանք հայտնի պատմություններ էին, հայտնի դեմքեր էին, ուրեմն եւ դրա մասին ասվել է հեռուստատեսությամբ եւ ցուցադրաբար այդ գործերը կարգվեցին, նրանք չպատժվեցին, դրա համար այս բանդաները ստեղծվել են եւ քաղաքացիներին մեր նաեւ մտավորականությանը, որը սոցիալապես շատ խոցելի վիճակում է, ուրեմն այսպիսի վիճակի մեջ են դնում, երբ որ մարդը նրանք իրավունք չունեն այդ հարկադիր կատարողները, միակ կացարանը, Թուրքից ինչով են տարբերվում, եթե գալիս են հանում են բնակարանից, ոչ մի պատճառաբանություն չի կարող լինել, միակ կացարանն է դա, սահմանադրության մեջ մարդը իրավունք ունի այդ դրույթը կա, հասկանում եք, այդ դրույթը եղել է եւ կա մնում է դա ֆունդամենտալ դրույթ հասարմանադրական մարդը կացարանի իրավունք ունի կացարան այսինքն կացարանը միակ կացարանը իրավունք չունեն տունը բացի դրանից բարոյական կողմը հարցի վերցնենք այս քննիչ դատավորները պարտավոր են բարոյական կողմն ասում են մենք միայն տարի ոչ տարովել եւ օրենքի տարի համաձայն Եվ նաև բարոյական չափանիշներից ելնելով, ինչը չպետք է անտեսվի սոցիալական պետությունը, դու Հայաստանի Հանրապետության անունից որոշ վճիռ ես կայացնում եւ մտցնում ես դա ուրեմն մտցնում ես դա այդ դատավորը մտցնում ես դա հարկադիր կատարողներին տալիս ես հարկադիր կատարման այդ վճիռը, որով դու զրկում ես մարդուն ընտանիքը կացարանից Այսինքն այդ վաշխառուն իրավունք չուներ նման գործար մարդը ուրեմն կարող է լինել ծանր սոցիալական վիճակում նման
բան ուրեմն նման գործելակերպ ցուցաբերեր, այսինքն եւ այսօր դատարանը որոշում է կայացնում եւ հարկադիրը գնում է դա կատարելու։ Սա թուրքաբարո որոշում է, վճիռ է, թուրքաբարո վճիռ է, եթե խոսքը գնում է միակ կացարանի մասին, ո՞նց կարող է հարկադիրը գա եւ ինձ համար դա հասկանալի է եւ բարձ է, մենք գիտենք, չէ, հարկադիր կատարման ուրեմն այդ ամբողջ այդ համակարգը գործել է Սերժ Սարգսյանի եւ իր թուլա շուն այդ Կետրինի Միհրանի ուրեմն Կետրինի Միհրանի ուղղորդմամբ գործել է այդպես եւ սա շարունակվում է այդ համակարգը չի փոխվել հասկանում եք ոչ 6-ին եղավ դատական համակարգը չի փոխվել ոչ ուրեմն սրանք չեն փոխվել սրանք առաջնորդվում են այնպիսի մի գործելակերպով, այնպիսի մի վարվելակերպ են ցուցաբերում, որ կարծես գալիս են արդարացնելու են ռուսական դրույթը, ни сбогатым, ни судись, сильным не дерись. Այսինքն ուժերի դեմ խաղ չկա, հարուստի դեմ խաղ չկա։ Ուրեմն, եթե բանը հասնում է դատարան, այնտեղ չկա ուրեմն տուժող եւ ուրեմն վնաս հասցնող, որտեղ վաշխառուն վնաս է հասցնում, վաշխառուն պարզապես թյուրիմացության, օրինակ ես գիտեմ նաեւ ստացականները ուրեմն չի տվել եւ այլն այդ նպատակով որպեսզի հետո խեղաթյուրի դաշտ կմտնի չի թե դա ստացական ոչ մի այդքան մենք փաստաբան ենք փոխել նայեք փաստաբանը յուրաքանչյուր հենց փաստաբան ինձ հարցնում է ինչի ստացական չես վերցրել ասի շնորհակալություն ես չեմ ուզում ձեզ հետ աշխատեմ որտեվ ես արդեն իմացա որ ինքը անգրագետ փաստաբան է չեն կարող հասկանալ ոչ մի վաշխառու ստացական չի տալիս եթե դա ստացական ինքը կմտնի հաշկային դաշտ դրա համար նոտարականով պայմանագրի մեջ գրած է տալիս եմ ան տոկոս բառը ինքը չի շեշտում օգտվում է դրանից ինքը իր գրպանը լցրել դա ճիշտ է վաշխառուն բայց չէ որ ինքը փող ստացել է այն չի որ եկել է ոստիկանություն են 5 տարի առաջ մամայիս բնական դեղել 4 անչափայց երեխա կար նրանց է կես գիշեր ձմռան ցերտին փետրվար հանիցին շպրտեցին դուրս նկարներով են եկել որ տղաների սոված բերել ես եմ տարել տունս կերակրել եմ այդ օպերատորներին ինչ բամբորներին վրաները հալ չկար խնդրում են ցինիկ ավարի կանգնել անտե հերախոս չեմ անում դեր խոսում արդեն հանում են լկտի ցինիկ ասում եմ ոստիկանների մոտ ասում եմ արդյոք ես քեզանից $100 գումար եմ վերցրել դրանից ընդամենը $1 ես քեզ տվել եմ մեկը այ դու նրա համար կռիվ առ ասում դու այդ մեկն էլ ինձ չես տվել Այդ ինձ սրիկա ու ասում դու վաշխառ ես դու սրիկա ես այդ ոստիկանության Հովանիսյան բրիգադի Ղազար էր Ղազարոս էր մի հատ լկտին կարս ինձ բոյով ասում տեկին ձեզ զուս պայք պիջակները սենց Սերժն իմ աստվածն է ցինիկ Ցինիկը բոլորը նույն այդ ցինի այդ Սերժի ժամանակ էր այն Փաշինյան չկար նույն այդ վիճակը այս հարկադերից որեկան 4-5 հոգից չեմ հիշում այդ դրանց էլի ղեկավար գլավան չգիտեմ գլավար էլ չէ 43 տարեկան տղա էր բայց ոնց պապս լներ գագոն ինչ լեկտեր իրան պահում այն երկուսն էլ մի քիչ լավ չէին բայց հետո իրան կզգացին իր վիճակն ինչա որ իրոք ստեղ ես փողեր չեմ վերցա գնամ կազինո կամ տղուս ավտոարնեմ տնեմ տակը զուտ առողջության համար է դա եղել ու բնակարանի նորոգման համար է եղել Այդ արդյոք ինձ ասեց, մենք ասեցինք ելի ենք ուզում գումար, ասեց արել է գնանք բանով անենք, նոտարով, որտեվ այդ նոտարի թուղթը իր համար դոկումենտ է, ինքը դրանից է կարճած։ Բուժման համար Մոսկվա գնաց։ Մոսկվա է բուժման։ Երկու անգամ գնաց այնտեղ, հետո մի տղայս էլ նորից էլ է վիրահատում էր։ Այս այ։ Ու ստրես տարավ, վիֆակ տարավ այդ ժամանակ, որ տենց եղավ այդ բանը, սրիկա, մտելա տունես, ասում դու ոչ մի բան չես կարող, ես ես թուղթ ունեմ, որ Ասում կբողոքեմ, ասում ինչ ուզում ես արա։ Այդ դարձումը աշխատում է խմբով։ Ես իմացել եմ ովքեր են իր հետ։ Պարան Զիմզիմովներն են, էլի։ Այդ պատմում պարան Զիմզիմովներն են, որ այդ վաշխառուները, որ գալիս են այդ մի հատ
ու դատավորներն էլ Բարատ Մուրադ Բարատ իր հետևը կանգնած է իր աներցակը, որը Սևանում դատավոր է։ Միշտ այդ տղայի անունը մոռանում եմ։ Եթե պետք լինի, դա կասեմ։ Ու աներն էլ Ծաղկաձորում գրողների պանսիոնատի տնօրենն ով է, չգիտեմ։ Կարեկոնա, ինքը Կարեկոնա, որ ցույց է տալիս ինչա։ Ու շատ ընտեղ կանել է մարդիկ կանոնները բոլոր ամբողջ գրած ներկայացած ես արդեն այն աստի ես չի ուզում իրանց երբեք կանոններն ասել վատ ասել, որտեղ այդ արծումը փոքր երեխեք ուներ։ Ինքը միջև անգամ հայանք էր դրել մորս տան մեջ տղայիս մոտ, որ եթե ես ես տնին ձեր տամ, սենցի տղա եմ։ Ինքը տենցի տղայի բեթարել է։ Ես որ այդքան ասում եմ մի չարացեք, մի անիցեք, ես էլի նույն ասում եմ, բայց 22 թվականը որպես մասնակետ ինք օրենքի տարի է, շատ եմ կրկնել դա, ամեն օրենքի, ընենց եմ պատժվելու, մարդ իրականական դավաճանել է, ինքը պատժվելու է, ահա որ պատիժներ է սպասում, սրբազանից սկսած, որտեղ հոգևոր տարի է, հոգևորականների տարի է կոչում, կարող է Հռոմի պապին էլ մի բան կտնի, չգիտեմ, այս աշխարհով մեկը ինչ որ գնում է Այդքան հիմա ինչ են արել իմ տոնը, որ ես ինչի ինձ հանեցին, ինձ ճանաչել են սնակ, այդ Արտյոմ իր գումարները ստացել է, մամայիս տունը վաճառել է, էլ որ տենց եկան հանեցին, խափեցին, 85,000 դոլարով ինքը վաճառեց այդ տուն, երկու անգամ սարքեցին, նորից էլի վաճառեցին այդ տունը, հիմա այնտեղ մի մարդ կա, տղաս ասեց, որ այս տունը խնդիրներ ունի, խնդրում եմ այդտեղ մի գնացի, հետո ձեզ խնդիր կլ, ես խնդիր չունեմ, չունես Հիմա ես չգիտեմ ինչ կլինի, բայց գիտեմ ինչ կլինի։ Ու ինչ ճանաչեցին սնանք, այս տունը որ ես ապրում եմ 7-րդ հարկում, աճուրդ արեցին, մենք չենք մասնակցել, ասում են մենք ձեզ բան ենք ուղարկել, կառավարիչը, որ ամենամեծ սրիկաներն են կառավարիչները, չհարգվող աշխատանք է դա, որ դատավոր է իրանք աշխատում են։ Բավականին էժան գնով, իմ տունը շատ թանկ տուն է, կենտրոնում տուն է, ու լավ բնակարանը վաճառել են 60,000-ով։ Այդ 60,000-ը միջև հիմա այնտեղ տեսեք ինչքան բաց տեքստով եմ խոսում։ Այնտեղ դրած է, ես ձեր չեմ տվել դրան։ Թող այդ տղեն գնա իր գումարը վերցնի իր 60,000, որ ռադը քաշի մեր տնից։ Գիտեք, որտեղ մեկային կտեղ չի մտնելու, չի վայելու, շատ էլ ընդ կողպեկը փոխել են, հանձնել են լրիվ դատատր, փոկել են, բանել են ամբողջ տղայից քրտնիկն է, որ տեսնենք հարիվաները այնտեղ լաց են դնում, ասում են ինչով օգնենք։ Ասում են միայն աղոթքով։ Դե այդ իրավիճակը քաշ ծանոթ է պարոն Հովհաննիսյանին, որտեղ այդ բանդայի հետ ինքն էլ առիթ է ունեցել մոտիկից շփվելու եւ պատկերացնել։ Հետո որ մեր տունը վերցել է, դա էլ իրանցից է, նրա աներցակն է, չգիտեմ ով է, դա էլ է կառավարիչ, այդ Արտյոմի հետ է։ Ինքը 10 հոգու, ես այդ մի երկու հոգու գտել եմ, խոսել եմ։ Մի կին կար անուն էլ չեմ հիշում, ցուցակում կա իրան։ Ասում եմ մի հատ ուզում եմ իմանամ, քանի տոկոսով է ձեզ Արտյոմը տվել գումար, ասեց ի՞նչ տոկոս, ինքը մենակ տոկոսով է, տենց փող, ինքը այնքան սրիկան բաներ է անում։ Պարոն Հովհաննիսյան, դե դուք ինչ կարող եք ավելացնել։ Ես ուղղակի ասեմ հետեւյալը, դուք ճիշտ ասեցիք, այո, ես դրանց տեսել եմ, ես դրանց գիտեմ, ես դրանց ով լինելը գիտեմ, որովհետեւ նմանատիպ իրավիճակում ես էի, դուք պատկերացրեք, Մոտ 10 տարի։ Մորս ինքնահողի ժամանակ հարկադիրները գալիս են, ոչ մի սրբություն չունեն, ոչ մի սրբություն։ Ճիշտ եք։ Սրբություն չունեն, ասում են Սերժ բանը մայրական տունս, որտեղ ես ավես մայրական տան, որտեղ ծնվել մեծացել եմ, մորիցս հետո մինչև այդ էին տունը դրել կալանքի տակ, տունը կալանքի տակ էին վերցրել, որովհետև Սերժի նամակ էի գրել, որոշել էին տունը, այսինքն Ցավ են պատճառել եմ։ Այո, ցավ պատճառելու, որպեսզի ես ինձ պարտադրեմ, որ ես քաղաքագետների միության գրասենյակը վաճառեմ։ Այս բանը, սա բանդայա, սրանք սրբություն չգիտեն, այսինքն սրանք ոտնահարում են այսօր սահմանադրությունը, մարդը իրավունք ունի, նաև միջազգային, մարդը կացարանի իրավունք ունի, վերջ, այսինքն մարդը կացարանի իրավունք, բացի դրանից բարոյական արժեքները, այսինքն հայ օջախը, չէ տունը, քո տունը, քո օջախն է, չէ միակ տունը, օջախն է այնտեղ Այդ օջախը ոնց կարող են գալ եւ մարդուն այդ օջախը ինչով են թուրքից տարբերվում սրանք այսինքն այս մարդիկ ինչով են տարբերվում թուրքից եթե օջախը դա սրբ եթե մարդը առողջությունը դա իհարկե այնպեսի բան է որ մարդը որպեսզի կարողանա որակյալ բուժում ստանա այսօր ստիպված է վճարել այսօր
դա է, այսինքն եւ դրա համար մարդը ստիպված էր ուրեմն վերցնել այդ գումարը վերադարձրելա տոկոսների մասին է խոսքը։ Եթե դու տոկոսները պահանջում ես, ես դրա համար մարդուն պատրաստ ես տնից հանել, դու վաշխառու ես, ուրեմն դու վաշխառության համար պետք է դատվես, բայց մեզանում մի քանի հայտնի դեմքեր վաշխառության համար ուրեմն մեղադրվել են, բայց գործը չի հասել պատիժ կրելուն։ Դրա համար այս բանդաները գնալով ավելացել են։ Դա այդ ռեժիմի օրոք, որը 20 տարի գործել է, այս բնակարանների անշարժ գույքի հետ կապված անընդհատ ինչ որ մախինացիաներ են տեղի ունենում, բանդաներ են գործում, տներ են զավթվում մարդկանցից, մարդիկ հայտնվում են փողոցում եւ դիգին լույսա գուցե այ նախախնամությամբ դուք հրապարակային դեմք եք, որտեղ դուք ունեք լսողներ, դուք ունեք լսարան, ցավոք սրտի այս երկրում սահմանադրական մարմինը հանրային խորհուրդը, որ պետք է որ ձեր նման հանրաճանաչ մարդկանց պաշտպաներ, այսօր չի գործում։ Եվ ձեզ այսօր դժվար է լինելու, դրա համար ես դիմում եմ մեր ունկնդիրներին, որպեսզի միավորվեն եւ պաշտպանեն իրենց կողմից սիրված Տիկին Լուսային, որին դիտում են, որին սիրում են, որին լսում են, որին հարգում են, որի հոգեբանական պատումները, որ յուրաքանչյուր շաբաթ դուք հնարավորություն ունեք ունկնդրելու, ձեզ հոգեպես հարստացնում են, ձեզ այսպես ասած բարի լիցքեր են հաղորդում, եւ հիմա դրական բարի լիցքեր են հաղորդում, եւ հիմա ձեր հերթն է, որպեսզի դուք իսկապես ի պատասխան այդ գործին նեցուկ լինեք Տիկին Լուսային, զորավիգ լինեք Տիկին Լուսային այս խնդիրների կարգավորման համար, ինչու, որովհետեւ այսօր ես նաև ուզում եմ դիմել մեր իրավապաշտպաններին, դրանք շատ են, բայց շատ են նպատակ ունենալով ինչ-որ գրանտներ ստանալու, բայց երբ որ բանը հասնում է կոնկրետ մարդկանց իրավունքների պաշտպանության, ավաղ նրանք նախանձախնդիր չեն։ Այսօր ես դիմում եմ մեր իրավապաշտպաններին, որպեսզի այս իրավիճակում, որտեղ Տիկին Լույսը, գիտեք, Միացյալ Նահանգներում ես ինքս ամերիկագետ եմ եւ իմ գիտական տեխնատորական թեզը նվիրված է եղել դրա ամերիկյան նոր պահպանողականության, գաղափարախոսության, կար Ալան Բակի գործ, մի ուսանողի, որին չէին ընդունել համալսարան, այդ գործը համազգային ուշադրության կենտրոնում հայտնվեց, որովհետեւ դատաիրավական համակարգում գործում է նախադեպի իրավունք, դատաիրավական համակարգում, այսինքն եթե մինչև հիմա լինեին վաշխառության համար պատասխանատվության ենթարկված մարդիկ, այդ դրանք այդ տեխնիկությամբ չէին համարձակվի ձեզ դարձնելու իրանց վաշխառոյական գործունեության զոհ, չէին համարձակվի։ Հիմա եթե ձեր հարցում հաջողվեց հասնել արդյունքի, հաջողվեց այդ սրիկաներին, այդ վաշխառուներին պատասխանատվության ենթարկել եւ մյուս կողմից ձեզ պաշտպանել, այդ դեպքում այլևս այդ վաշխառուները չեն համարձակվի որևէ մեկի նկատմամբ նման վերաբերմունք ցուցաբերել, նման գործելակերպով մարդուն դարձնել զրկել ուրեմն օջախից։ Սա պարզ բան է, այսինքն այսօր դրա համար շատ կարևոր է, որպեսզի բոլոր իրավապաշտպանները այսօր ձեզ պաշտպանեն, որպեսզի մենք դատական անգրագիտություն կա փաստաբանների մեջ, ես շատ եմ փաստաբաններ փաստաբանները կան, գումարը վերցնում են, ոչինչ չեն անում։ Կան գրասենյակներ իրավապաշտպան, որոնք մեծ գրանտներ են ստանում, որոնք պարտավոր են առաջնորդվել, որովհետև ձեր իրավունքը ոտնակող է արված, դուք զոհ եք դարձել վաշխառոյական բանդայի, որտեղ սրանք ինչ են անում։ Սրանք բնակարանը խլում են ու արագ վաճառում են
որպեսզի հետո հետքը կորցնեն եւ իրանք դուրս գան մեջտեղից։ Այդպես Եվ է, արդեն այն ով որ գնում է այդ բնակարանը, Ընկնում է նրա վրա, նա փաստորեն դառնում է թիրախ։ Նա էլ է դառնում ըստ էության զո ինչ որ միտեղ, որովհետեւ նա դառնում է, այսպես ասած, թիրախ, բայց դրանք իրար հետ կապված են որպես կանոն։ Այդ նա ով որ խլում է եւ նա ով որ խլածը, չէ, ով որ խլածը գնում է, դրանք իրար հետ կապված են։ Մեկի բանդա են։ Դրանք բանդաներ են, որոնք այսօր վխտում են եւ մեր հայրենակիցները դրա զոհերն են։ Հիմա համախմբվելով այս հարցի շուրջ, Տիկին Լուսիայի շուրջ, եթե մենք ստեղծենք դատական նախադեպ, իրավաբան նախադեպ, դատական նախադեպ, որ վճիռ կայացվի եւ այդ վճիռով ձեր իրավունքները վերականգնվեն, ձեր խախտված, ոտնակու խարված իրավունք ունենալու կացարան վերականգնվի եւ պատժվեն այդ վաշխառուները, այդ ամբողջ այդ շղթան բացահայտվի, այսինքն նա ով որ գնում է, հետո իր գործակցի վաճառում է, նա ատկատանում նրան 100%-ով ատկատանում, որտեվ նա նրան փրկում է, չէ, որտեվ եթե վաճառում է, հետո վերավաճառ, եթե խլում է, հետո խլածը կարողանում է վաճառել, դրանով թաքցնում է հետքը։ Բայց այս օղակը, այս շղթան պետք է բացահայտվի, եւ սա պետք է դառնա դատական նախադեպ, այդ բացահայտումը, որը կբացառի ուրեմն բոլոր նմանատիպ ոտնձգությունները մարդու իրավունքի դեմ ունենալու կացարան։ Իսկ ինչի՞ չեն հարցնում տղա ջան, այդ գումարը քեզ այդքան որտեղից, որտեղ մեծ գումարներ ա։ Ինքն էլ այտենց չգիտեմ ինչ։ Վաշխառությունը քրեական օրենսգրքում կա։ Գոչի դատաստանը գրքում էլ կա։ Ու ասում ճիշտ օրենքը կա, բայց չի գործում։ Վաշխ նշանակում աշախ, չէ՞, նա գոշի մոտ կա գրած դատաստան։ Գիտեք ինչն է ուզում էլի ասել, որտեղ շատ է գրում հարցերը, որ པարս լինի։ Հարկադիրը երբ որ եկավ, ես շտապօգնություն էի կանչել ու շատ վատ է, 3 օր է ես վատ վիճակում եմ, հիպերտոնիկ եմ։ Այդ բժշկուին սրսկել էր ու սպասում էր, որ տեսնի հələ նրանց հետո ճնշումը իջավ թե բարձավ։ Այդ ժամանակ իրանք ներս եկան, հետնել մի աղջիկ կար։ Նայում եմ թարսած նայում է դե դիմակներում բան, հետո որ գնացին ասում այդ ինչի հենց մենք եկանք նոր ինքը քո ճնշումը չափեց։ Այնց զայրացած եմ բոլորի վրա գոռացել եմ շատ փիս, որ զարմացել են իմ ընկերները, ես ոնց կարամ ինձ տենց լկտի պայեմ, իրոք լկտի պահեցի, բայց չեմ էլ փոշմանել քիչ եմ արել։ Տեատրոտ այդ գագոյի գլխին։ Գոռում ասում չգոռես իմ ընկերուների վրա, շուտ արեք բրծեք ստե հավաքեք, այսենց են իրերը հավաքել են խեղճ բանվորներին, առավոտվանից բերել են մի կտոր բան էլ չեն տվել, տողած գնաց բերեց բան մի քիչ որ ուտեն, դրանք մեծահասակ մարդիկ են, վրաները հալ չկար, գոռում էր։ Շտապօգնություն եկել է, անդեղել եղբորս տղան իմ հետ է մնում, կորոնայով ինքը հիվանդ է, նրան տնից հանձնում, թողնա հիվանդանոց պարկի, ու ինչի աստիճան է ցինիզմը հասել։ Թուրք են ասում թուրք։ Ես էլ այդ բժշկուին ասեց, տիկին իրան վատ ասում, կարող վեկանա հիմա անգնի, ինսուլտը խփի, որտեղ ահավոր բարձր, ինչ անենք, ասում որ հիմա անգնեմ մեռնեմ, կանցնեք վրավես, ասում հա, հələ դու դրանց անմարդկային բանը նայեք։ Այսքան չարություն մեր հասարակության մեջ։ Ունեց գոռում էր իմ ընկերուներս, որոնք եկել են ինձ օգնել, գոռում էր իրանց վրա։ Բրծեք, ես խանձ ժամանակ եմ տվել, բայց այդ ով է այդ ժամանակը տվել։ Այդ ով ասենց այսենց արած ամբողջ մեր մուտքը վերից վար 7 հարգանի շնկա իմ իրերը դրած է։ Ես չգիտեմ ինչ այս գնացել եմ միայն մի տերեք հանել եմ, չգիտեմ էլ ասեմ փարկոստում մեր հարևաններն այնքան լավն են բոլորը, ինչքան կարողացան մի իրեր բաներ այնտեղ իրանց տեղ են դրել, բայց ինչքան է տենց մնա։ Եթե ես իմանայի իմ տուն ունեի մի տեղ ուրիշ, այդ ամեն ինչը կտան այնտեղ կապրի, որտեղ դեռ գործ կա դատարանում, քնչականում գործ կա, դա վերջացած չի։ Եթե այս տունն էլ իմս չլիներ, պարոն Խուշչյան, ես բոլորն ասում եմ, ամեն ինչի կգնա, որտեղ ինձ ասեն Եվրոդատարաններ կարող ես դիմել, որպեսի Արտյոմ Հովհաննիսյան իր տուզիկների, շնիկների, ումը որ ինքն է տուզիկ շնիկ, բոլորին պետք է անպայման քրեական պատասխանատվության կանչվի։ Ու ես եթեր տվեցի, շնորհակալ եմ Արեգիցել, ինքան միջապես եկավ, չգիտեմ որտեղից էր իմացել եկավ, եթեր տվեցի, ուղիղ եթեր ու այնտեղ ասեցի, ես դիմում լացակում ածել չէի դիմում, ասում տես լացա լինեմ իա։ Բա մարդու տնից հանին, այդքան տարվա սարկած տղուս քրտնիկն այնտեղ մեր տունը բանվոր չի աշխատել։
ամբողջ իմ տղաներն են 2 տարի իրար գաջով ամեն ինչով իմ կահույքով ամեն ինչով իմ տղաներն են սարքել։ Խնդրում եմ ես վարչացում եմ պարոն Փաշինյան, խնդրում եմ փոխեք սահմանադրությունը։ Դուք ինչ ընտրվել եք, ես հետ եմ ձեզանից խնդրում։ Այս սահմանադրությամբ Էս պետք է պաշտպանվեն ձեր իրավունքները, ես ասեցի։ Այս Ու ինչ գործող եմ խնդրում, հա։ սահմանադրությամբ, որտեղ գրված է սոցիալական պետություն, դատարանը Հայաստանի Հանրապետության անունից վճիռ է կայացնում, որով մարդը իր միակ կացարանից պետք է զրկվի։ Երեխաները պետք է հայտնվեն փողոցում, դա ինչ սոցիալական պետության անունից որոշում կայացնող դատարան, այդպիսի որոշում կարող է կայացնի։ Եվ հետո դիմումը մտնում է հարկադիր եւ հարկադիրը գալիս է ամենադաժան գեստապոյական մեթոդներով, ինչպես Ղարաբաղյան կլանը ինչպես տիրացավ Երևանի քաղաքի ուրեմն անշարժ գույքին ինչպես տիրացավ Ղարաբաղյան կլանը այստեղ այդ մեթոդներով այդ բանդաները ի վերջո դրանք գալի գնում են եւ հայտնվում են այն իշխանության ստվերային իշխանության deep state-ի այդ խորքային իշխանության, որը Սերժիկ դա ղեկավարում, այդ Միհրան Կետրինի Միհրանն է ղեկավարում, այդ նույն հարկադիրը, այդ նույն դատավորները մնացել են, 6-5 տեղի չունեցավ եւ այսօր նրանք ոտնակոխ են անում, այ հենց գործող սահմանադրություն, ել չեմ ասում, որ պարզապես այդ սահմանադրությունը չի կիրառվում եւ ճիշտ կլինի, եթե դուք դիմեք նաև մարդու իրավունքների պաշտպանին, որովհետև այն ժամանակ եմ տվել Սերժի ժամանակ ոչ չի արվել, հիմա այս տղան շատ հավանում եմ չէ Կարենին ես չեմ սրանց չգիտեմ այ ճիշտ կանեք եթե դիմեք շատ հավանում Կարեն Անդրեասյանին հավատքով ազնիվ մարդ ես իմ փորձից ելնելով ասեմ դա ես ասեմ նաև այդ մարդու մասին իր հայրը հանցագործությունների դեմ պայքարում զոհվել է Արիսը իր հայրը եղել է միլպետ եւ զոհվել է գնացել է նարկո բիզնեսի այդ ոհմակի դեմ ինքը առաջի գծում զոհվել է եւ ինքը դրա համար այդքան արդարամիտ է որտեղ ինքան համեստ է արդարամիտ ես եմ ուզում ես խորհուրդ եմ որտեղ ես ինքս այո դիմել եմ եւ տեսել եմ միակ պաշտոնյան այն ժամանակ, որ ուրեմն ին դեմ ամբողջ ապարատը աշխատում էր եւ նպատակ ունեին ամեն գնով ուրեմն քաղաքագետների միության գրասենյակը զավթել, անմիջապես Սերժ Սարգսյանը եւ իր եղբայր Լյովա Սարգսյանը միակ պաշտոնյան, որտեղ մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնյա է, ով դուրս եկավ այդ մաֆիայի դեմ Եվ դրա համար նրան հեռացրեցին այդ պաշտոնից, իր պաշտոնից, դա Կարեն Անդրեասյանն էր։ Իսկապես գիտեք, պիտի ասեմ, որ փառք Աստծո, որ կան Կարեն Անդրեասյանին մանազնի մարդիկ, կարող եք իսկապես նորից դիմել նրան, մանավանդ որ նա մարդարարության նախարարն է, բայց այդ բանդաների դեմ պարոն Հովհաննիսյան, պայքարը չի գնում։ Ավելին, դուք ասեցիք, որ մինչ օրս ոչ մի վաշխառու չի պատժվել։ Այո։ Սա չի կարող իհարկե շարունակվել այսպես։ Ես խնդրեցի իմ եթերից, որ պարոն վարչապետ, ըստեղ ախր էսի հիմա դուք ինչ կողմով եք խոսում, ես ինչ կողմով, քանի որ շփումը շատ է անմիջական մարդկանց հետ։ Ես Փաշինյանին չեմ դիմում, ես դիմում եմ հանրապետության վարչապետին։ Գոնե այս հասարակ էլեմենտար բանը հասկանան, քթվատի Փաշինյանի գովք եմ անում։ Էդ էլ ասած, եթե իրան գովել եմ, լավ եմ անում։ Էդ իմ իրավունքն է։ Ինչ անում եմ, ես ճիշտ եմ անում, մեկին դասը միասա լավ եմ անում, որ լավ եմ անում։ Ես դիմում եմ հանրապետության վարչապետին, առաջինը, սահմանադրությունը փոխվի, որտեղ դա ճիշտ սահմանադրություն չի։ Ես շփվում եմ մարդկանց հետ, մարդիկ դիվադադար են եղել, հանրապետությունը լքում են, այս ամեն ինչ անօրինական լինելով է դա լինում։ Եվ ինձանով ուզում եմ այդ ամեն ինչը, որտեղ շատ-շատերն են տուժվել, եւ փոխի դատական իրավական համակարգը քոքից այս մարմին ես դա մարմին եմ ասում հարկադիր մարմին այս մարմինը ծելը թո փոխեն սա ոչ մի լավ բան չի անմարտկային է ես վատ վիճակում եմ պարկաշ ճնշումը դարել է 1000 ինքը թքած ունի
Այդ գագոն ու գոռում է իմ տան մեջ, ասում եմ, ինչ ցինիզմ է, դու ոնց ես կես, դու մտել ես տուն, որ տեսնում ես այդ կինը ստրես է տանում, դու իրան տնից դիվա դադար ես անում, ես կարող եմ շիշ բացեմ, քո առաջ կոնյակ բացեմ, ասում ինչ լավ ես անում, գլուխս ես անեմ դու փոխանակ ինձ հանգստացնես, օրենքն է դա պահանջը, որ դու պետք է գաս տանես, բայց դու քեզ տես ցինիկ մի պահի Ցինիկ ավարի գոռում գնում գալի աթոռնանդեղա քաշում էս ինչ համ ես այդտեղ աղջիկար ասա աղջիկ ջան դուրս արի այդ համակարգից սա անիծված համակարգ է ես մեղավոր եմ որ դու փողից վերցա չես տվել հələ դրա ցինիկ պատասխանին նայ անգրագետներին հավաքել են ես իրեն ասեցի մեկ վայնկամատ ես աշխատել եմ վայնկամատ գիտեմ ընդ ներքին կողմյան ինչա Մեկ դրանց պրապեշչիկներին չեն հարգում, որ գնում են տներ մարդ են բռնում տանում են բանակ, ու այդ համակարգը, որոնց մարդկանց դիվադադար են, անմասի հյուսիսային պողոտան հիշեք, ինտեղ մենք ահագին դասարանցիներ ունենք, Քոչարյանի օրը, կետ ինչ արեցին, մարդ ընկավ մեռան վրայից լոնքեցին գնացին, օմոնականներին բերել լցրեցին, միջև մանդե բնակարաններ կա մարդ չի ապրում, թանկ ու կրակ դրել են, սարքել են ինչ, Իսկ այդ մարդկանց տարին ուղարկեցին աշխարհի ծերը, որ օրենքն էլ կա 100 քառակուսի մետրից, եսի միջքան հեռու կենտրոնն ապրած մարդը ամեն մի գեղացի չեմ անում ինչ եղող եկել այդտեղ տուն առել։ Ու իրան դրել է Հռոմի պապի տեղ հյուսիսայինով քայլում է։ Հիմար, ցինիկ, իրանց պահելակերպ, իրանց թքելը, ամեն ինչով էս ինչ սարքին Երևանը։ Երևանն իմն է, իմը։ Թող չասեմ իմ Երևանն է։ Քո Երևանն է, նրա Երևանն է։ Հոտերը վատ Երևանի հոտը չկա։ Ես միշտ ասում եմ կոլորիտային տոլմայի հոտի Երևանն է։ Որ մուտքը մտնում ես տոլմայի հոտ է գալի։ Այդ Երևանը չկա։ Հիմա ինչ է Երևանը։ Կնանիկ բաժանվել, մարդիկ բաժանվել, երեխեքը հիվանդոտ, հիվանդ սերունդ է աճում։ Այս ինչ է կատարվում։ Վեներական հիվանդությունները լիքը, կորոնա զզվեցրել է Նիկոլ Փաշինյան հողերը հանձնեց, զզվել է իմ ականջը ամբողջ օրը ես դա եմ լսում։ Թող վեկանան գորան ուրիշ բան գորան, արդարություն գորան, ազնվություն գորան, ոչ թե հողերը հանձնի, մարդկա շուշին չի տեսել հայրենասիրություն է խոսում։ Ես որից խոսում։ Ցավալի բաներ եք ասում, պարոն Հովհաննիսյան։ Լավ է, Իմ խնդրանքը պարոն Հովհաննիսյան ջան, խնդրում եմ ձեզ, այն մարդիկ ովքեր որ տուժվել են, այս Արտյոմ Սրիկա, Արտյոմ Հովհաննիսյանից։ Թող այդ մարդիկ համախմբվեն, ես չգիտեմ հարևան բարեկամով որ միանան, որ բոլորով էս միայն ինձանով այս վաշխառուների քոքը կտրվի վերջապես հանրապետությունից։ Ու մարդիկ այդ դիվադադար չլինեն, այդ տոկոս հասկացողությունը թող այդ անհատները չանեն, եթե ես բանկից գումար վերցնեմ, ես չէ տուժվի, բայց բանկը այդ ժամանակ նախ այդքան գումար չէր տալիս, ու շուտ չէր տալի, թղթեր պետք է ներկայացնես, ինչքան ես տանում, ինչքան ես աշխատում։ Գիտեք, մեր հարևան Իրանում, իրանց շարիատի պահանջներից ելնելով, չէ, դա ի վերջո տոկոս, դա ասու դեմ բան է, տոկոս ուզելը, դա ասու դեմ հանցագործությունը։ Այո։ Իրանում դա իմիջիալոց շատ խիստ է։ Մեր հարևան երկիրն է, որի հետ մենք մեծ պարսիկների հետ մենք մեծ պատմական առնչություններ ունեցել ենք։ Իրանց մոտ այդ դրվածքն է։ Ես շատ կուզեի, որ մեզանում այն նույն խստությամբ պատժվեն այդ վաշխառուները, ինչպես դա պատժվում են, այնտեղ պատժվում են շատ խիստ ձևով։ Այն նույն խստությամբ պետք է դրանք պատժվեն։ Եվ թող այս պատմությունը, ձեր պատմությունը, դա ասու նախախնամությամբ է, որ դուք հայտնվել եք այդ իրավիճակում, որտեղ Աստված ձեր միջոցով ուզում է ազատի մեր ժողովրդին այդ վաշխառուներից։ Հիմա ազատի այդ վաշխառուներից։ Եվ հիմա դուք պետք է ցուցաբերեք տոկունություն, համառություն, հետևողականություն։ Մենք էլ այս թեմային անդրադառնանք մշտապես։ Ես իմ հեղինակային ծրագրում, որը շարունակելու եմ, ինչ անել, ինչպես անել, մշտապես անդրադառնալ եւ հետևելու ենք դա։ Դա վերցնելու ենք իրականան եւ կոչ եմ անում բոլոր իրավապաշտպաններին մոնիտորինգ իրականացնել, Transparency International, ուրեմն Սաքունցի գրասենյակ, բոլոր իրավապաշտպանները այսօր պետք է այս պատմությունը շատ, գիտեք ինչ, սա անհրաժեշտ է իսկապես դարձնել հասարակության ուշադրության կենտրոնում եղած մի իրավիճակ, որը որ եթե հանգուցալուծվեց, շահելու է մեր հանգուցալուծվեց, այդ դրանք պատժվեն այդ վաշխառուները եւ վաշխառայությունը պատժվի վերջո։
Սա ստեղծվի դատական նախադեպ եւ այդ բանդաները հաշվի նստեն, որ բոլորը կանգնելու են պատասխանատվության առջև։ Աշխարհույական գործունեությունը դատապարտելի է այս սոցիալական ֆոնին, երբ որ ծանր սոցիալական իրավիճակ է, որը ստեղծվել է այն պատճառով, որ 30 տարի Հայաստանը թալանվել է, մենք այս վիճակում չէինք։ Բա ոնց կարող է մարդը ինչ վիճակի պետք է հասնի, որ ստիպված լինի իր օջախը, ուրեմն ինչու, միայն իր հարազատի առողջության համար։ Իսկ բժշկությունը այսօր ցավոք սրտի վճարովի է եւ այս ֆոնի վրա, այս սոցիալական ֆոնի վրա, այս վաշխառույններին թողնել անպատիժ դավակի հանցագործությունը եւ գործող սահմանադրությունը սահմանում է, որ սա սոցիալական պետություն է, որտեղ մարդու իրավունք ունենալու կացարան պետք է պաշտպանված լինի։ Այո, եղավ պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ շատ, որ Մենք այս թեման հատկացվեցիք ու լսեցիք։ Մի քիչ հաճելի բան չէր, բայց ինձ համար շատ տհաճ բան էր։ Ես հիմա հոբի վիճակում եմ գտնվում Աստվածաշնչյան։ Դուք ոչ միայն ձեզ համար եք պայքարում, դուք պայքարում եք բոլոր այն մարդկանց համար, ովքեր նմանատիպ իրավիճակում են հայտնվել եւ հայտնվում են ամեն օր։ Տոշակառու կնոջել են հանդել դուրս շպրտել, քանի տարի տիրատոններ գնացել բարձով ապրում։ Իսկապես շատ ճիշտ է պարոն Հովհաննիսյանը, երևի Աստծո նախախնամություն կա, որ այս ամենը մենք բաց թվին անընդհատ այս հարցը կպահի ուշադրության կենտրոնում, ոչ միայն պարոն Հովհաննիսյանի, այլ նաև խնդրենք ուրիշ այլ ականատեսների նույնպես գալ այստեղ մեր տաղավար, մենք կտրամադրենք հարթակը։ Իսկ ինչ է ի վերջո պետք է ամեն ինչ արվի, որ այդ տականքների ողմանքին վերջ տրվի։ Պարոն Խուշչյանի ցուցակը, որ տվել եմ, արժի լուսաբանենք իմանունել, աստե պահենք Դե մենք դες այդ հաղորդումից հետո պայմանավորվենք ավելիստուց եւ արդեն փորձենք իրականացնել։ Եղավ։ Այո, Շնորհակալություն ձեզ համբերություն ամենակարևորը եւ առողջություն։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն։ Իհարկե մենք մեր ուզած թեմայից շեղվեցինք, բայց սա շատ կարևոր է։ Ну, ես հույսով եմ, որ շատ շուտ օրերի ընթացքում արդարությունը կվերականգնվի եւ Տիկին Լույսային հանգիստ կթողնեն իր օջախում, որպեսզի ինքը ինչպես ապրել է օգուտ բերելով մեր հայրենակիցներին, այսինքն հանրային բնակավարում օգուտ բերելով իսկապես դա լուրջ բան է, ինչու որովհետև մարդկանց հոգեկանը խաթարված է, դուք այդ հոգեբույժն եք, ով բարիաներ շնչում, ով մարդկանց ցավերը սպիացնում է, վերքերը սպիացնում է, այսօր սոցիալական ծանր, եւ թող ձեր այս օրինակով էր, երբ որ արդարությունը հաղթեց, եւ ես վստահ եմ, որ անպայման դա ուրեմն նոր պայմաններում չի լինի, որ այս վաշխառուները բանը մեր երկրից պիտի վերանան։ Ասած վարչապետը լսի։ Լավ, եղավ, շնորհակալություն բոլորիդ, ծերի բարեկամներ, մենք այս թեման կպահենք ուշադրության կենտրոնում, իսկ այսօր այսքանով բավարարվենք, ցտեսություն, միշտ նոր հանդիպում Բաց TV-ում։